Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ձեզ հետ է Էդվարդ Անտինյանը։ Ողջունում եմ ձեզ Համայնհայության մայրաքաղաք Երևանից։ Այսօր ապրիլի 25-ն է 2026 թվական։ Այսօր առավոտյան հասցրեցինք Հայաստանի Շնորհապետական կուսակցության ակտիվի հետ կուսակցության նախագահ Գուրգեն Սիմոնյանի գլխավորությամբ լինել Շիրակի մարզում Աշոտ, Կամասյա եւ մի քանի բնակավայրեր, բայց հասցրեցինք գալ եւ ձեզ ողջունեցի Երևանից, շատ օգտակար հանդիպումներ է, մարդիկ հետաքրքրված են, լավ լսում են մեզ, լավ լսում են ծրագրերը, մենք ծանոթանում ենք իրենց խնդիրներին, իզարմանս մեզ այդ ջունացածք տարածքում, որտեղ հասնում ես ճանապարհները մի խայտառակ վիճակի, ահավոր վատ վիճակի, ես չեմ պատկերացնում, թե սա ինչ է, այդ բնակավայրերը այդպես կտրված, այդպիսի խայտառակ ճանապարհների պարագայում, այդպիսի բնակլիմայական խստաշունչ պայմաններ, բայց քիչ մարդ կար այդ գյուղում, ամեն գյուղերում, որ կամ ինձ կամ Գուրգեն Սիմոնյանին կամ երկուսից միասին չէին ճանաչում։ Հետաքրքրված էին, ճանաչում էին, գիտեին աշխարհի իրադարձությունները, գիտեին ինչից ենք խոսում, ինչ ենք ասում, այնպես որ իմանանք, որ մեր քաղաքացիները, մեր գյուղաբնակ, մեր հայրենակիցները շատ լավ էլ տիրապետում են իրավիճակին։ Եթե նրանք մոռացված են իշխանությունների կողմից, ապա մեր պետությունը մոռացված չի նրանց կողմից, շատ լավ էլ տիրապետում են ամեն ինչին եւ աշխարհաքաղաքական զարգացումներին, այլապես նրանք ինձ ոչ կլսեին, ոչ էլ կիմանային, թե ինչ ենք խոսում, ինչ ենք ասում։ Իսկ այսօր քաղաքացու օրն էր նշվում, դա պայմանավորված է հեղափոխությունով 2018 թվականի, իդեպ քաղաքացու օրը այն օրն էր, երբ որ դուրս եկան փողոց, պայքարեցին եւ դա եղավ համաշխարհային համայնհայության համար տոնախմբություն, որ մերժվեց Սերժը եւ դա ընդհանրապես Սերժի մերժելը չէր, այլ այդ համակարգը 20 տարվա այդ խոպանային իշխանությունը, որ մեր երկրում ձևավորվել էր, օտարի հոգեբանությամբ Ռոբերտ Քոչարյան, հետո Սերժ Սարգսյան, ի վերջո դրան վերջ տրվեց, բայց արդյոք դարձավ դա քաղաքացու տոնը։ Այսօր այդ քաղաքացու օրը զգացվում էր։ Իհարկե գյուղական վայրերում էլ էին այդ տոնը նշում, ինչ է, մի հատ խորոված էին անում, կողքը մի քանի հոգի հավաքվել էին։ Բայց դա արդյոք դարձավ մեր քաղաքացու համար տոն։ Արդյոք այն սպասումները, որ ունեին 18 թվականին, 26 թվականին դա իրականություն են դարձել։ Դա դարձավ ՔՊԱ-ականների տոն, որոնք ուղղակի հավաքվում են, իրանց համար խորոված են անում, ուտում են, եւ անգամ պատահական անցորդները, որ որոշում էին գնան ու միանան, մեկ է պատահաբար իմացան, որ այդ խորովածի համար պետք է վճարեն եւ սրտնեղվել են, թե բա ինչու պետք է վճարենք։ Հարգելիներս, քաղաքացիական պայմանագիր կուսակցության համակիրները, անդամները, որոնք լավ բարձր վարձատրվող աշխատանքի են, նրանք բոլորի համար դա որևէ խնդիր չի վճարել այդ մի գտոր մսի համար եւ ուտել։ Դա ինչ մի խնդիր է, որ դրանք վճարեն։ Նրանք վճարունակ են, հարգելիներս։ Իսկ դուք մտածեք, որ ոչինչ անվճար չի լինելու։ Ձեզ համար չեն անելու։ Ու եթե դուք 8 տարի այդ իշխանության օրոք դեռ բավական մեծ ճանապարհ եք անցնում այն հույսով, որ գաք մի կտոր միս առնեք, ձրի ուտեք, որ այդ մսի հույսին եք մնացել, այդ մի կտոր միսը դուք կարողանաք գոնե ձրի ուտել, ու դրա համար այդքան ճանապարհ եք կտրելու եկել եւ հիասթափվել եք, որ դա վճարովի է եւ դուք ի վիճակի չեք դա առնել, իզուր չէիք էլ գա, եթե իմանայիք դա այդպես է, դուք արդեն իմացաք այդ օրվա խորհուրդը, այդ օրվա խորհուրդը դա էր։ Ու մտածեք, թե ինչ եք վճարելու, որ այս իշխանությունը ավելի երկար մնա, պաշտոնավարի։ Այդ դրագինը դուք կիմանաք, կչափեք նրանով, թե քանի պատահական մարդեր եկել, որոնք հույս ունեին, որ մի կտոր ձրի միս կուտեն։ Այս է այդ իշխանության, այդ 8 տարիների կառավարման, որ քաղաքացու օր են լշում։ Այդ սկզբից ասում էին հպարտ քաղաքացիներ, այս վերջերս չեն ասում, որովհետև դա ամաչում են ասեն։ Ինչ ասեն հպարտ քաղաքացի։ Հպարտություն թողեցին այդ քաղաքացու։
այո, երբ որ դա կդառնա տոնախմբություն, բոլորի համար, ոչ թե իշխող քաղաքական ուժի թեև ինչ հաջողություններ Նազարի Բախտովեկանք իշխանության, ու մինչև հիմա էլ պաշտոնավարում ենք, ու ցանկացած պարզունակ քայլելով կարող ենք ժողովրդին խաբել, շարունակել պաշտոնավարել, եթե դեմները չառնեն։ Սրա մասին է պետք մտածել։ Ու դրա համար մի բան հիշացնեմ, հետո անցնեմ միջազգային լրահոսին, որովհետև բավական կարևոր թեմաներ կան, բայց սա էլ կարևոր է, առջևում ընտրություններ են։ Սա 2021 թվականին ընտրություններից առաջ Facebook-ը հիշացրեց, ի վերջո նույն իրադարձությունների մեջ ենք ապրում, մի հատ տեսնենք ինչներ են ժամանակ մեզ մտահոգում եւ ինչա այսօր մեզ մտահոգում։ Շատ բան է փոխվել։ Այս իշխանություններն իրենց անուղեղ գործելավոճով ուղեղների արտահոսքի հերթական ալիքի են դրդում մեր հանրությանը։ Երբ տաղանդավոր շախմատիստ Լևոն Արոնյանը որոշեց լքել Հայաստանն ու հանդես գալ ԱՄՆ դրոշի ներքո, մեզանում դա միանշանակ չընդունվեց։ Ոմանք տեղին քննադատեցին մեր իշխանություններին դրա համար, իդեպ միանգամայն տեղին։ Գտնվեցին նաև մարդիկ, որ քննադատեցին Արոնյանին, թե լքում է հայրենիքը լավ ապրելու նյութապաշտական ձգտումով։ Կարելի էր այսքանով հարցի քննարկումն ավարտված համարել, եթե նոր Երևան եկած հանգամանքներ չլինեին։ Լուր տարածվեց, որ Արոնյանը պարտվել է ադրբեջանցի շախմատիստի, ու այստեղ գտնվեցին արդարության աննկուն մարտիկներ, որ գոչեցին տեսակ վերև Աստված կա, պատժեց Լևոնին Հայաստանից հեռանալու համար։ Իհարկե մեր Աստվածը արդարաբար պատժեց հային, հաղթանակը տալով մուսուլմանին։ Չի լինի ձեր ճաճանչափայլ դատողություններում Աստծուն չխառնեք, մի աթեիստական հայհոյանք տվեք կամ սարսափազդու մի անեծք ու անցեք առաջ, չէ մի չէ, վերև Աստված կա ու դա ադրբեջանցու կողմից է, ինչ է թե Արոնյանը քննադատել է իշխանություններին։ Բայց սա Սոսկ Արոնյանի հարցը չէ, այլապես այս դեպքում էլ կարելի էր թեման չշարունակել։ Սա ավելի գլոբալ ու վտանգավոր խնդիր է դարձել մեզ համար։ Մեր հեղափոխական երկրում ամեն ինչ արժեզրկվել է։ Ոչ մի տաղանդավոր մարդ ու նրա ստեղծագործություն չի գնահատվում, եթե այն չի ծառայում օրվա ռեժիմին, քանզի որոշում կայացնողների ամենամեծ արժանիքը հեղափոխական առաջնորդի կողքից քայլերն էր, ինչը պետք է մեր երկրում գնահատվի եւ ով պետք է գնահատի։ Իսկ աշխարհահռչակ շախմատիստի գործը շախմատ խաղալն է։ Եթե չկա բարենպաստ պայման, ուրեմն պետք է խաղա այն երկրում, որը եւ պայման ունի, եւ ցանկություն այդ պայմանն ապահովելու համար։ Դրանից մարդը չի դադարում լինել հայ, առավել եւս հայրենասեր։ Դաժան զուգադիպությամբ հանճարեղ ռուս շախմատիստ Ալեքսանդր Ալեխինը փակագծում գրել եմ գործից անտեղյակների համար Ալյոխին։ Բոլշևիկյան հեղափոխության հաղթանակից մի քանի տարի անց հեռացավ Խորհրդային Միությունից։ Քանի որ ոչ միայն պայման չկար իր գործով զբաղվելու, այլև ապրելու ու արարելու մթնոլորտ չկար։ Դե դժվար էր գլուխը կախ անհոգ շախմատ խաղալ մի երկրում, որտեղ շախմատի խաղաքարերը վառում էին, որպեսզի տաքանային։ Իհարկե Ալեխինը կարոտում էր իր հայրենիքը, բայց նրան հասցրել էին դավաճան որակել ու հասկացրել, որ երբ վերադառնա կհայտնվի բանտում։ Անգամ հեռվից Խորհրդային Միության հասցեին բարի խոսքերը չփրկեցին վիճակը, ընդհակառակը ԽՍՀՄ մերժեց, իսկ Արևմուտքն էլ օտար համարեց, լսելով բոլշևիկյան երկրի մասին Ալեխինի դիֆերամբները։ Այդպես էլ ապրեց դրսում, աշխարհի չեմպիոն դարձավ դրսում ապրելով, մեռավ օտարության մեջ, մնալով օտար թե յուրայինների, թե օտարների համար։ Եթե միայն մեր նեոբոլշևիկյան իշխանությունների անտարբերությունը լիներ պատճառը, ոչինչ, սրանք այսօր կան, վաղը չկան, բայց Փաշինյանին ջերմեռանդ պաշտպանող մեր հասարակության հատվածն այնքան խորը կարող է վիրավորել ցանկացածին, որ դեմ է դուրս եկել այս իշխանություններին, որ նա հեռանում է ոչ թե օրվա իշխանությունից, այլ Հայաստանից,
ու երբ իշխանափոխություն տեղի ունենա, նա այլևս չի վերադառնա, քանի որ դավաճանի խարանով խարանել են, նեղացրել ու ճանապարհել, հեռացել է ցավն ու վիրավորանքը սրտում։ Փաշինյանը պետք է հեռանա, որպեսզի մեր երկրից ստիպված չհեռանան տաղանդավոր ու խելացի մարդիկ, որպեսզի տեղի չունենա ուղեղների արտահոսք, քանզի գնացողները գնում են անվերադարձ։ Ու երբ ասում ենք վարչապետը հասցնում է մեր երկրին անդառնալի կորուստներ, նաև սա նկատի ունենք։ Մենք փոքր երկիր ենք, վառելիքաէներգետիկ ռեսուրսներ չունենք, գտնվում ենք բարդ տարածաշրջանում, ունենք տրանսպորտային կոմունիկացիոն դժվարություններ ու միայն աչքի ենք ընկնում ինտելեկտուալ պոտենցիալով, որով պետք է կոմպենսացնենք մնացած թերությունները, բայց երբ իշխանության են եկել կառավարման փորձից հեռու, անծրագիր անինտելեկտները, նրանք մերժում են այն ամենը, ինչն իրենց ուղեղին հասու չէ, ինչի արդյունքում դառնում են ինտելեկտի գերեզմանափոր կամ առնվազն երկրից դուրս մղող։ Հիմա ինչ եք կարծում, շատ բան ա փոխվել է 5 տարվա մեջ։ Եթե վատացել ա, այդ տեսնում եք, այդ հասկանում եմ, ես էլ եմ տեսնում, բայց բան է փոխվել։ Այսօր այս մարդիկ ինտելեկտուալ մարդկանց կարիքն ունեն, այդպիսի մթնոլորտ է մեր երկրում։ Եվ դրա համար, այո, առաջիկա ընտրությունների ժամանակ պետք է մտածել, թե որքան կարևոր է ճիշտ ընտրություն կատարելը։ Այս իշխանությունը այս 8 տարում ցույց տվեց, որ ինքը վաղուց իրեն սպառել է։ Եվ այս ընդդիմությունը, որը ցանկանում է վերադառնալ, ռուսամետ ընդդիմությունը, նույնիսկ եթե մի մասը ասեն մենք նախկինը չենք, թե այդ ինչով են նախկինից տարանջատում, չգիտեմ, եթե մանավանդ իրանք ոչ միայն նախկիններից տարանջատված չեն, այլ նախկինների հետ ձեռ-ձեռի բռնած ուզում են ընդհանրական միասնական վարչապետի տեխնացու ունենալ, եթե երեքն էլ կարողանան հայտնվել խորհրդարանում։ Էլ ինչ ասել է նախկին չենք, այսինքն ապագայի իշխանություն եք Պուտինի ազդեցության տակ ավելի խորը թաղելով Հայաստանը, էլ դրա նախկինը ոնց է ալնում։ Այդ դրա համար այս երկուսի այլընտրանքի մասին պետք է խոսել, եւ որը որ մենք ներկայացրել ենք, դա Հայաստանի շնորհապետական կուսակցությունը Գուրգեն Սիմոնյանի գլխավորությամբ եւ մեր վարչապետի տեխնացուն հենց հանդիսանում է Գուրգեն Սիմոնյանը։ Եվ այո, ասում ենք, որ մենք որպես այլընտրանք ենք թե այս իշխանությանը, թե այս ընդդիմությանը։ Եվ անցնելով խորհրդարան ոչ մի պարագայում չենք միանալու ոչ այս իշխանությանը, ոչ այս ընդդիմությանը, ոչ էլ նրանց արբանյակ ուժերին։ Ակնհայտորեն դա պետք է իմանալ։ Ինձ ամեն օր ասում են, խնդրում ենք մի անգամ եւս հաստատեք, մարդիկ կան, որ ասում են բավորանցնեն ու միանան նրան, բա կարող է իրանք ուրիշի խաղն են խաղում եւ այլ եւ այլ։ 1.5 ամիս էլ չի մնացել ժողովուրդ ջան ընտրություններին։ Բավոր ընտրությունը տեղի ունենա ու տեսնեք ոչ նրան միացանք, ոչ նրան։ Ինչ եք պատասխանելու, որ խաբեցիք ձեր ընտանիքի անդամներին, որ խաբեցիք ձեր երեխաներին, որ ձեր երեխաների ապագայի համար այսօր մի կտոր լապ վերցրեցիք իշխանությունից կամ ռուսամետ ընդդիմությունից եւ ասեցիք, որ ժողովուրդ չկա այլ ընտրանք, գոյություն չունի նման բան, բոլորը ծախված են, կարիք չկա, որ դուք գնաք ընտրության, անիմաստա չկան այդ ուժերը, թող գնան նրանք, ովքեր Նիկոլ Փաշինյանին են ընտրելու եւ գնան նրանք, որ ռուսամետ ուժերին են ընտրելու։ Իսկ դուք ինչ երեսով եք նայելու ձեր երեխաների աչքերի մեջ, երբ որ մենք ոչ նրան միանանք, ոչ նրան։ Ոնց եք բացատրելու, որ այս երեխայի այսօրվա լափը ավելի նախ մենք չենք ուզում, որ ձեր երեխան լափ ուտի, բայց դուք ուզում եք, որ նա լափ ուտի, որտեղ ուրիշ բան ձեզ չեն տալու։ Փաշինյանը եւ ռուսամետ ուժերը ուրիշ բան չեն տալու։ Դուք չեք լսել նրանք ձեր մասին ինչ ձևի են խոսում, չեք լսել թե ինչ անհարգալից են խոսում։ Մենք խոսում ենք այն մարդկանց մասին, ովքեր ունեն արժանապատվություն, ովքեր չեն գնա դրա համար ընտրեն մեկին, որտեղ ապագայում հաստատ ոչ Պուտինն է, ոչ էլ Փաշինյանը։ Հայաստանի ապագայում, ձեր երեխաների ապագայում։ Ու դրա համար ասում ենք հարգելիներս, գնացեք ընտրեք, մի քանի օր հետո կհամոզվեք, այդպես էր թե չէ, եւ մի քանի օր հետո կկանգնեք այդ մարդկանց կասեք, իսկ դուք մեզ ինչու էիք խաբում, ինչու էիք մեզ թյուրիմացության մեջ գցում։ Այո, չենք միանալու, ոչ նրան, ոչ նրան։ Կստանանք մեծամասնություն,
կձևավորենք մեր կառավարությունը, առաջ կտանենք մեր ծրագիրը, չենք ստանա մեծամասնություն, առաջ կտանենք մեր ծրագիրը, ոչ նրան միանալով ոչ նրան, կգնանք, քանի ձայն կունենանք, կտանք մեր վարչապետի թեկնածուին, ոչ մեկը չի անցնի, թող չանցնի, թող անցնի երկրորդ փուլ, երկրորդ փուլում էլ չի լինի, հետագա շարունակություն կա, միանանք ստացեք, բոլոր քայլերը հաշված են, բայց հաստատ իրանց խաղը չեն խաղալու, ու դրա համար շատ ծանր են տանում եւ այս կողմը եւ այն կողմը, բա ոնց կլինի իրանց խաղը չխա, բա որ հանկարծ անցնեք ու չմիանաք իրանց, բա ոնց հալնելու իրը, բա որ հանկարծ իրանք դրա պատճառով պարտվեն, գիտենք ձեր ծանր վիճակը, գիտենք ինչ ձևի եք տանջվում, որպեսի կարողանաք այնպես անել, որ նրանք ովքեր ձեզ չեն միանալու, ուրեմն նրանք բոլորը ծախված են, ուրեմն նրանք այն մյուսի խաղն են խաղում, ոչ ժողովուրդ ջան, մենք անելու ենք այն ծրագիրը, որը մենք լիազորված ենք ձեր կողմից անել, ձեր ծրագիրը, մեր ծրագիրը, ձեր երեխաների ապագայի ծրագիրը, այո, հենց դրա համար, եւ դրա համար էլ պարզավոր երկու կողմից էլ թիրախավորվելու է, ու մի զարմանալու բան չկա, ամենաանհավանական բաները կարող է ասել, մի մասը ասի իշխանության պատվերն է կատարում, մի մասը ասի ռուսամետ ընդդիմության, եւ ամբողջորեն այս երկու զորքը իրարամերժ կարծիքով ողողում են ամբողջ ցանցը, քանի անգամ ասել եմ ժողովուրդ ջան, բայց ես անհարմար չեք զգում, ինչ որ մեկը ձեր արածը արժեզրկում է, դուք ասում եք կատարում են Ռուսաստանի պատվերը, նրանք ասում են Նիկոլ Փաշինյանի պատվերը, բա մեկ չեք ուզում իրար հետ հանդիպեք, համարները հանեք իջնեք ձոր, հայտնի երգի նման, մի հատ հարաբերություն պարզեք իրար հետ, էդ ով են դառե, որ ձեր ասածը կասկածի տակ են դնում, դուք ասում եք Ռուսաստանի պատվերն են կատարում, նրանք ասում են Նիկոլ Փաշինյանի պատվերն են կատարում, էլա չհասկացանք, ոնց կարա տենց լինի, մի հատ իրար հետ պարզեք, էլի ժողովուրդ ջան, ծեծեք, ջարդեք, իրար վրա գրեք, ու ձեզ են խայտարականում, չէ, ձեզ սխալ են անում, բա չեք անհարմար զգում Դրա համար ժողովուրդ ջան, մենք մեր գործը անելու ենք բավական հետևողականորեն, մեզ որևէ ձևով չեն կարող շեղել մեր գծագրից, մեր ծրագրից եւ կյանքն էլ օրը կգա բարին հետ է այդ ամեն ինչը կտեսնեք, դրա համար շատ կարեւոր է որ ձեր մասնակցությունը ունենաք նաեւ մեր YouTube-յան ալիքի հետ կապված, եթե հավանում եք նյութերը, սեղմեք լայք կոճակը, բաժանորդագրվեք Էդվարդ Տանտինյան YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, գրեք մեկնաբանություններ, գրեք հարցեր Մաքսիմալ տարածեք ձեր ծանոթներին, ձեր մուտիկներին ներկայացրեք եւ կտեսնեք ինչքան կարեւոր է այդ ամեն ինչը, որովհետեւ տեսնում եք, որ ինչ անհավասար մարտեր ենք մղում այս պայմաններում, որ ողողում են իրանց նյութերով ամբողջը, բան էլ չունեն ասելու, ողողում են միայն նրա համար, որ մարդիկ չհասցնեն ուրիշ բան լսեն։ Այնա իմանան, որ այս երկուսն է, սա է եւ սա է, դելով կա որ։ Այս սա է ձեր արածը, Ժողովուրդ ջան։ Դրա համար ձեր աջակցությունն է շատ կարևոր է, եթե ֆինանսական աջակցության ցանկություն էլ կունենաք, բոլոր հնարավոր տարբերակները կա, բանկային փոխանցումից սկսած, արագ փոխանցումով, քարտային փոխանցումի դրամով, մի խոսքով բոլոր հնարավոր տարբերակը, PayPal-ը, Patreon-ը եւ այլ եւ այլ։ Բայց շատ ավելի կարևոր է, ընդհանրապես 1.5 ամսվա մասին ենք խոսում, որ անպայման կապ հաստատեք Գուրգեն Սիմոնյանի գրասենյակի հետ եւ ինչով կարող եք օգտակար լինել, ասեք սկսած կազմակերպական հարցերով, մինչև ֆինանսական հարցերը, շատ հարցեր կա, որ ի վերջո սա ձեր ծրագիրն է, մեր բոլորի ծրագիրն է, կարողանանք պատվով առաջ տանենք։ Շնորհակալ եմ նաև շատերը կապվում են նաև ինձ հետ, ես էլ միջնորդում եմ, գնում են, հանդիպում են, քննարկում են, իրանց օգնությունն են առաջարկում, սա է տարբերակը ժողովուրդ ջան, եթե ուզում եք դա լինի ձեր իշխանությունը, ուրեմն դուք պետք է դրան մասնակից լինեք։ Այլապես պետք է նստեք ու ասեք դե լավ, դե ով կլինի, մեկը ամեն ինչ որոշված է առանց մեզ։ Դուք որպես քաղաքացի դուք ինքներդ ձեզ չեք հարգում, ձեր ձայնը չեք հարգում, որ հետ եք քաշում եւ դա թողում եք, որ ուրիշները ձեր փոխարեն որոշեն։ Մեկը գնա գումար վերցնի մեկից կամ ինչ որ գայթակղվի մի կտոր մսով եւ գնա ձայն տա մի իշխանություն ընտրի, հետո դուք դրա ձեռը ընկնեք կրակը։ Սա է։ Հիմա նայենք ինչա կատարվում աշխարհում, որովհետև այդ ամեն ինչը Իրանի շուրջ քանի կարգավորված չի, մենք իրոք պետք է մտահոգված լինենք, որովհետև հիշում եք, որ իշխանություններն ասում էին խաղաղության խաչմերուկ, սլակները դրել էին, խաչմերուկի մի հարավային սլակն էլ գնում էր դեպի Իրան։
Եթե Իրանում խաղաղություն չկա, եթե 3 գումարած 3 ձևաչափը այդքան կարևորում են մեր իշխանությունները, այդ 3 գումարած 3 ձևաչափի մեջ մի կարևոր անդամ էլ Իրանն է, որպես մեր հարևան նաև, եւ այդ պարագայում քանի չկա խաղաղություն, Ամերիկայի հետ կա առճակատում, դա նշանակում է, որ դեռ չի կարելի որևէ պահ հանգիստ լինել, որովհետև բացի այն, որ պատերազմ ուղիղ Հայաստան չի մտել, ազդեցության կռիվ է գնում, ազդեցության հետ կապված, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները ռազմավարական պարտության չի տանում Ռուսաստանին, ապա Ռուսաստան, Չինաստան, Իրան Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքերը բավական թուլացնում են, գումարած դրան, որ Եվրոպան երես է թեքել Ամերիկայից, որտեղ Ամերիկան է երես թեքել Եվրոպայից։ Այս պարագայում ոնց ենք մենք պատկերացնում բալանսավորված քաղաքականություն, այդ ում մոտ ենք բալանսավորելու։ Ամերիկայի եւ Իրանի քաղաքականությունը մի հատ բալանսավորեք, նայենք ձևը սովորենք։ Կոտրեցիր Ռուսաստանին, կլուծես Իրանի հարցը, չկոտրեցիր Ռուսաստանին, պրոբլեմ ես ունենալու նաև Իրանի ու Չինաստանի հետ կապված, իսկ դա չի կարող չասնել Հայաստանի վրա։ Դրա համար շարունակենք, տեսնենք ինչա կատարում։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լևիթը հաստատել է ԱՄՆ Իրան բանակցությունների երկրորդ փուլի մասին լուրը։ Հատուկ դեսպանորդ Ուիթքոֆը եւ Ջարեդ Քուշները վաղն առավոտյան կմեկնեն Պակիստան բանակցությունների համար։ Իրանն է դիմել մեզ եւ խնդրել հանդիպում։ Նախագահն ուղարկում է Սթիվին եւ Ջարեդին լսելու նրանց առաջարկները։ Արդյունավետ զրույցի հույս ունենք, որը կհանգեցնի համաձայնության, նշել է Քերոլայն Լևիթը։ Մի հատ սպիտակ տնից հայտարարություն են անում, անմիջապես Իրանը արձագանքում է, թե այս ինչ եք ասում։ Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Էսմայել Բաղայի Իսլամաբադում Իրանի եւ ԱՄՆ-ի միջև հանդիպում չի նախատեսվում։ Թեհրանի դիրքորոշումը կփոխանցվի Իսլամաբադին։ Իրանական պատվիրակությունը պաշտոնական այցով ժամանել է Պակիստանի մայրաքաղաք։ Արտաքին գործերի նախարար Արաղչին կհանդիպի Պակիստանի բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Ամերիկայի կողմից պարտադրված ագրեսիվ պատերազմը դադարեցնելու եւ մեր տարածաշրջանում խաղաղությունը վերականգնելու նպատակով իրականացվող շարունակական միջնորդության եւ բարի կամքի դրսեւորման շրջանակում, նշել է Բաղային։ Այսինքն Իրանը չի դիմել Ամերիկային, առավել եւս չի խնդրել, Իրանը գնում է հանդիպի Պակիստանի պաշտոնյաների հետ, որպեսզի բացատրի իրենց դիրքորոշումը, ամերիկացիները գնան Պակիստանի հետ հանդիպեն, լսեն, թե Իրանը ինչ է առաջարկել։ Ուղիղ բանակցություններից Իրանը հրաժարվում է։ Հիմա Ամերիկան պատկերացրեք ներկայացնում էր, որ լրիվ ավիրել է Իրանի նավատորմը, ավիրել է ամեն ինչ, զորքը չկա, հրթիռների պահեստներին հարվածներ եւ այլ, տամբոց ցուցակը գիտեք, բոլորը չթվարկեմ։ Բայց այս պարագայում, ինչպես տեսնում եք, եթե այդպես կոտրված ու ջախջախված Իրանը, իրոք վիճակը երկրում լավ չի, այդ նորություն չի, այդ գիտենք, թե ապրանքների հետ կապված, թե գների հետ կապված, բայց հարցը դա չի, դուք չեք կարողանում կոտրել, ավելի վատ, որ վիճակը ավելի վատացավ, բայց իշխանությունը կարողանում է իշխանությունը իր պահել, տիրապետել եւ ժողովուրդն էլ վախենում է փողոց դուրս գալ պայքարել։ Իսկ այն ժամանակի սկզբանե դուրս եկե տնտեսական խնդիրներով, քաղաքականացրեցին, միջազգայնացրեցին, դրսից միջամտեցին եւ ավելի վատ արդյունք ստացան։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին, ով մեկնել է Իսլամաբադ Պակիստանի բարձրաստիճան պաշտոնյաների հետ մտքերի փոխանակման նպատակով, հանդիպում եւ զրույց է ունեցել Պակիստանի բանակի հրամանատար ֆիլդմարշալ Ասիմ Մունիի հետ։ Իդեպ այդ բանակցություններն ավարտվել են, արդեն վերադարձել է Արաղչին, այսինքն մենք տեսանք, որ Իրանը իր օրակարգով գնաց Իսլամաբադ, ոչ թե Ամերիկայի օրակարգով, բայց սպիտակ տնից ինչ էին ասում, Իրանը խնդրել է, որ հանդիպենք։ Իրանը խնդրել է, որ հանդիպեք ու Իրանը ձեր հետ չի հանդիպում։ Դուք էլ մարդ եք ուղարկել, ձեր հետ չի հանդիպում։ Բայց Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին դասել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Չինաստանի նախագահ Սի Ցզինպինի շարքին, որպես համաշխարհային առաջնորդների, որոնք Եվրոպայի հակառակորդներն են։ Ավելի մեծ խայտառակություն դուք պատկերացնում եք Ֆրանսիայի նախագահան Ամերիկային, Ռուսաստանին եւ Չինաստանին համարի միաժամանակ հակառակորդներ Եվրոպայի։ Վատ երազում անգամ դա հնարավոր չէր տեսնել։ Մակրոնը Եվրոպային կոչ է արել ակտիվանալու եւ օգտագործելու իր ազդեցությունն աշխարհում։ Բոլորը տեսնում են, որ թիվ 1 տերությունը ԱՄՆ-ն կարող է դաշնակից լինել որոշ երկրների համար, բայց այդ դաշնակիցն այլևս այդքան հուսալի չէ։ Ավելի մեծ խայտառակություն պատկերացնում եք, որ Ամերիկան հուսալի դաշնակից չէ Եվրոպայի համար։
Արդեն ոչ ոք չի կարող ԱՄՆ-ին լիարժեք գնահատել որպես դաշնակից, որի վրա կարելի է հույս դնել։ Չպետք է թերագնահատել այն փաստը, որ այս եզակի պահ է, սա եզակի պահ է, երբ ԱՄՆ նախագահը, Ռուսաստանի նախագահը եւ Չինաստանի նախագահը հակադրվում են եվրոպացիներին։ Մակրոնը Եվրոպային վաղուց է հորդորում ամրապնդել սեփական անվտանգությունը, ոչ թե ապավինել ԱՄՆ-ին եւ կրկին կոչ է արել հզորացնելու ՆԱՏՕ-ի եվրոպական հատվածը։ Այժմ կասկածներ են առաջանում 5-րդ հոդվածի վերաբերյալ, ասել է Մակրոնը նկատի ունենալով ՆԱՏՕ-ի հիմնարար սկզբունքը փոխադարձ պաշտպանությունը, ըստ որի կազմակերպության անդամները հարձակման դեպքում օգնության են հասնում միմյանց։ Այդ կասկածները փաստորեն թուլացնում են դաշինքի ամրությունը, հայտարարել է Մակրոնը։ Դե հիմա տեսնում եք ինչքան կարևոր է, որ Հայաստանը աշխատի Եվրոպայի հետ, ինչքան կարևոր է, որ Եվրոպան, երբ որ իր անվտանգային խնդիրները լուծի, ու երբ որ Հայաստանը դիմի Եվրամիության անդամակցության հետ կապված, զուգահեռաբար դա նշանակում է նաև անվտանգության երաշխիքներ իր գործընկերոջ համար։ Չուներ Եվրամիությունը նման հնարավորություն, օգտվում էր ՆԱՏՕ-ի հովանոցից, բայց հիմա այլևս իրենք մտածում են, որ դա իրանց համար հույս չի, Ամերիկան հուսալի գործընկեր չի, եւ մենք պետք է մտածենք եվրոպական անվտանգության համար։ Մենք այդ կշիռը չունենք, որ մենք Ամերիկային կամ Դոնալդ Տրամպին ասենք, որ դու հուսալի գործընկեր չես, բայց մենք հասկանում ենք, չէ՞ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը խայտառակ վիճակի մեջ գցեց իր երկիրը, երբ որ արաբական երկրները ամերիկյան բազաների պարագայում ուղակի դարձան թիրախ։ Ոչ միայն նրանց որևէ մեկը պաշտպանեց, այլ դարձան հենց իրանք հարվածի թիրախ դարձան Իրանի կողմից։ Այն դեպքում, երբ որ իրանք որևէ խնդիր Իրանի հետ չունեին։ Իսկ այս ամեն ինչի մեջ ամենալուրջ դերակատարը գիտենք Իսրայելն է, որը անդադ հրահրում է պայքարը, այնպես որ Իսրայելի պաշտպանության նախարար Իսրայել Կացը հայտարարել է. Իսրայելական զինվորականները պատրաստ են ինչպես պաշտպանության, այնպես էլ հարձակման, եւ թիրախները նշված են։ Մենք սպասում ենք Միացյալ Նահանգների կանաչ լույսին, առաջին հերթին Խամենեիի դինաստիայի վերացումն ավարտին հասցնելու համար, եւ բացի դրանից Իրանին մութ ժամանակներ ու քարիդար վերադարձնելու համար, ոչնչացնելով էներգետիկայի ու էլեկտրամատակարարման հիմնական օբյեկտները եւ ապամոնտաժելով ազգային տնտեսական ենթակառուցվածքները։ Այսպիսի հանդուգն արտահայտություններով, այսպիսի ձևակերպումներով հաստատ դա չի նպաստում, որ մարդիկ մտածեն, որ Իսրայելի նկատմամբ ունենան այնպիսի կարեկցանք, որ այդ երկիրը ունի ինքնապաշտպանության իրավունք, ախր այս խեղճ արաբական երկրները էլ չեն խոսում Իրանը, տեսեք ինչ օրինակ գլխին դրել, ինչ անի այդ խեղճը, որ չպաշտպանվի։ Հռետորաբանությունը կտրուկ փոխված է, շատ իրանք շատ ամբարտավան ձևով են խոսում, դա իրանց նկատմամբ չի տրամադրում աշխարհի վերաբերմունքը մենք տեսնում ենք ինչպիսին է։ Եթե հույսը դրել են միայն Դոնալդ Տրամպի վրա, կարծում եմ, որ իրանք խորը թյուրիմացության մեջ են։ Ինչքան էլ իրանք կարողանան Դոնալդ Տրամպին պարտադրել, գիտեն, որ Տրամպը հավերժ չի, Տրամպը կարող է խնդիրներ ունենալ եւ նույնիսկ իր պաշտոնավարման ժամանակ չկարողանա ավելի օգնել Իսրայելին, որտեղ դրանով իր պետությունը ներքաշումը շատ լուրջ խնդիրների մեջ։ Իսկ մենակ այն չի, որ պատերազմը ծախսանում, կորցնում է կշիռ ու ազդեցություն, միավորվում են Ամերիկայի դեմ։ Ինչ ասում, Կացը շարունակում է. այս անգամ երբ հարձակումը վերսկսվի, այն կլինի այլ եւ մահացու, ավելացնելով կործանարար հարվածներն ամենազգայուն կետերին, իրանական ահաբեկչական վարչակազմին արդեն հասցված հզոր հարվածներից հետո, որոնք կցնցեն եւ կկործանեն նրա հիմքերը, ասել է Կացը։ Հիմա տեսնում եք ինչով են արտահայտվում, մարդկանց կվերացնենք եւ այլ եւ այլ։ Հարցը նա է, որ եթե իրանք հարցը լուծեին Իրանի հետ կապված, կասենք դե լավ լուծեք, մենք էլ ակտիվ չեզոքություն պահպանենք, դե ինչ խնդիր ունենք, կլուծենք, հետո կտեսնենք ինչ ենք անում, բայց չի լուծվում այդ հարցը, իրանք չեն կարողանում լուծել։ Իրանք հերիք չեն կարողանում լուծել, վիճակն ավելի են վատացնում։ Ու եթե չկարողանան լուծեն, պատկերացնում եք մեր վիճակը ինչ կլինի։ Կասեն Ամերիկային ասեք, այս կողմերը չերևա։ Եթե մենք Ամերիկային մերժել ոնց ենք մերժելու, չմերժել ոնց ենք մերժելու Իրանին։ Եթե կարողանա ինքը Ամերիկային ասի, այս կողմերը չերևաս։ Այդ խնդիր է մեզ համար։
Իրանի տապալված շահի որդին Ռեզա Փահլավին հայտարարել է, որ Թեհրանի հետ ցանկացած բանակցություն հավասարազոր է խաղաղեցման և հույս է հայտնել, որ վերսկսված փողոցային բողոքի ցույցերը կհանգեցնեն վարչակարգի տապալմանը։ Փահլավին Իրանի դեմ ամերիկա-իսրայելական պատերազմին չմիջամտած եվրոպական կառավարություններին կոչ է արել այլ քայլեր ձեռնարկելու, սկսած իրանցի դեսպանների արտաքսումից մինչև իրանցի քաղաքացիներին արգելափակված համացանցային հասանելիություն ստանալու հարցում օգնություն ցուցաբերելը։ Հրադադարի և բանակցությունների ամբողջ հայեցակարգը դեռևս հիմնված է այն պատկերացման վրա, թե դուք գործ կունենաք մարդկանց հետ, որոնք հանկարծ դարձել են պրագմատիկ, ասել է Փահլավին։ Ես չեմ կարծում, որ դա տեղի կունենա, ասել է Փահլավին Իրանի նոր առաջնորդներին անվանելով նույն մեքենայի տարբեր կողմեր։ Եվ տեսեք, խնդիրը այստեղ այն է, որ Ռեզա Փահլավին այդպես է չտիրապետեց, որ երբ որ ինքը Ամերիկայում ապրելով, շատ երկար համբերատար սպասելով, որ այդ խնդիրները կլուծվի, ներքին լարվածություն կառաջանա եւ ինքը կգնա որպես առաջնորդ, որովհետեւ մի մասը կա հիշում է շատ վատ ձևով է հիշում շահի իշխանությունը, մի մասն էլ ասում աշխարհիկ պետություն ենք, ինչ ա եղել, նորմալ Ամերիկայի հետ գործընկեր էինք, այս ինչի առաջ կանգնեցինք։ Հատկապես դա ասում են նրանք, ովքեր այսօր երիտասարդ են եւ շահի կառավարման տարիներին չեն ապրել։ Իհարկե շատերն եկան, որ շահի կառավարման տարին ապրել են եւ գոհ են եղել կյանքից։ Ինչա խորհրդային միության ժամանակ բոլորը կյանքից դժգոհ էին։ Մի մասը դժգոհ էր, մի մասը գոհ էր, այնպես որ ամեն ինչ էլ եղել է։ Բայց դա չի դադարել, որ մենք իմանայինք, որ խորհրդային միությունը ինչպիսի պետություն է։ Այսինքն Փահլավին չհասկացավ, որ եթե դրսից հարվածում են իր պետությանը, եթե հարվածում են աղջիկ երեխաների դպրոցին եւ այդքան երեխա է զոհվում, ու դու ասում ես, ես ինչ լավ է, չզիջեք, առաջ գնացեք, դուրս եկեք փողոց պայքարեք, քեզ չեն ներելու։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր քեզ համակրում են, նույնիսկ այն մարդիկ, ովքեր դեմ են այս իշխանությանը եւ փողոց էին դուս եկել նրանց դեմ բողոքելու, այդ մարդիկ չեն ուզում դավաճան դառնալ, որտեղ չեն ցանկանում իրանք ողջունել Իսրայելի եւ Ամերիկայի հասցված հարվածները։ Առավել եւս, երբ որ աշխարհը հիմնավորում է, որ այս պատերազմը Դոնալդ Տրամփին հանձնարարել է Բենյամին Նեթանյահուն։ Եվ դա այսպես չի, որ դա ես եմ ասում։ Ամերիկայում այդ կարծիքն է, նրանք շատ վիրավորված ձևով այո ասում են, որ սա պարտադրել է Դոնալդ Տրամփին Բենյամին Նեթանյահուն, սա մեր պատերազմը չէր։ Սա մեզ պարտադրված պատերազմ էր եւ մեզ պարտադրել է մի հատ պետություն, որը մեր հույսով է գոյատևում այդ միջավայրում։ Մենք ձեռքերս քաշենք, այդ պետությունը չի լինի, բայց այդ պետությունը մեզ ներքաշեց պատերազմի մեջ եւ մեր երկրի հասցրեց ծանր վարկանիշային հարված։ Սա է։ Բայց մտածեք, երբ որ Փահլավին ողջունում է, որ չգնաք բանակցությունների, չգնաք պետք չի, մենք հեսա կտապալենք ներսից ոտի կհանենք, այդ մարդիկ իրան դավաճան են համարում։ Ինքը երկար տարիներ է ապրել Ամերիկայում եւ կտրվել է իրականությունից, որ ինչպես են իր հասարակությունում վերաբերվում նրան, որ ինքը համարում է Իսրայելին իր լավ գործընկեր, որ ինքը ժամանակին Իսրայելը այցել է եւ այլ եւ այլ։ Եթե ինչ որ միտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին կարծիքը միանշանակ չի, եւ լավը կա եւ վատը կա, Իսրայելի հետ կապված միանշանակ բացասական կարծիք է Իրանում եւ դա չեն ներելու Փահլավին, նույնիսկ եթե շատ-շատերը նրան աջակից են համարում, նույնիսկ եթե շատերը շահական ռեժիմին վերադարձի կողմնակից են։ Շատ վատ տարբերակ ընտրեց եւ պարզապես ինքը իրավիճակին չտիրապետելու համար այս վիճակի առաջ կանգնեց։ ԱՄՆ պատերազմի նախարար Փիթ Հեքսեթ ինչա ասե, մենք Եվրոպայի հույսին չենք, սակայն Հորմուզի նեղուցն իրենց շատ ավելի է անհրաժեշտ, քան մեզ։ Հնարավոր է նրանք ցանկանան սկսել ավելի քիչ խոսել, քիչ մասնակցել Եվրոպայում կազմակերպվող շքեղ համաժողովներին եւ վերջապես նավ նստել։ Սա շատ ավելի շատ իրենց կռիվն է, քան մերը։ Եթե դա ձեր կռիվը չի, ինչի համար Իսրայելի կռիվը ձեր վրա վերցրեցիք եւ այսքան խնդրի առաջ կանգնեցիք։ Ինչա Հորմուզի նեղուցը մինչեւ Իրանին հարվածելը բաց չէր, որևէ խնդիր գոյություն ուներ, բայց չլուծեցիք հարցը։ Եթե հարվածեցիք, պետք է հարցը լուծեիք։ Հարվածեցիք, վերահսկողություն սահմանեիք։ Հարվածեցիք, տապալեիք Իրանի
վարչակազմը, դնեիք ձեր համար հաճո իշխանություն, մարդիկ էլ ասեին հաղթողներին չեն դատում, բայց չարեցիք, ներքաշվեցիք պրոբլեմի մեջ եւ ամեն օր 30-ով են տալու, ամեն օր ասելու են էսա վիճակը, իսկ դրանից աշխարհը շատ դժգոհ է եւ շատ վատ է, որ աշխարհում շատ երկրներ անուսալի գործընկեր են համարում Միացյալ Նահանգներին։ Եվ դրա համար հիմա նորից իրանք հանդիմանությունը իրանց Եվրոպային, Հորմուզի նեղուցը ավելի շատ իրանց է պետք է, հետո ենթադրենք իրանց է պետք։ Հիմա որ այդ նեղուցով Հայաստան բեր գար, մեզ պետք է ասեն միա Սուզանա ուղարկեք գնա այդ բերը բերի, ուղեկցի բերի, թե ինչ ավիակիր էինք ուղարկելու։ Լավ բերը ենթադրենք մերն է, սա ինչ պատճառ է, ապրանք ստացողին մեղադրե, թե ինչի չես գնում, քո ապրանքը ուղեկցես։ Այդ ապրանքը գալիս էր ուղեկցելու կարիք չկար։ Ամերիկան խառնվեց, առաջացավ այս վիճակը, չի էլ կարողանում հարցը լուծի։ Իրանը փակել է, Ամերիկան փակել է, հիմա նորից մուննաթ են գալի Եվրոպայի համար, թե գնացեք այդ նավերը դուրս բերեք, ձեր նավերով ուղեկցեք, չէ։ Բայց դուք էլ փակել եք, ո՞նց են դուրս բերելու։ Դուք բացեք եվրոպական նավերի համար, Իրանը կփակի դրանց համար։ Գիտեք ինչ է եղել։ Ու չեք կարողանում այդ հարցը լուծել ձեր փակելով։ ԱՄՆ ֆինանսների նախարար Սկոտ Բեսենտ ամենախոցելի եւ ամենաաղքատ 10-ից ավելի երկրների ներկայացուցիչներ դիմել են ինձ խնդրելով 30 օրով երկարաձգել ռուսական նավթ գնելու ժամանակավոր թույլտվությունը։ Այո, այդ օրն եք ընկել, որ Ռուսաստանի դեմ սանկցիաներից հետո հիմա ստիպված նոր եք այդ սանկցիաները կիրառել։ Նորից հիմա դրանից հրաժարվում եք, որովհետև չեք կարողանում լուծել հարցը։ Հորմուզի նեղուցը փակելուց հետո հարցը ո՞նց եք լուծելու։ Իրանին եք մենակ վատություն անում։ Իսկ եթե Իրանին վատություն արեցիք, արաբական երկրների նավթը ո՞նց է գնում եւ ուր է գնում։ Այդ արաբական երկրները Ամերիկայի մասին ինչ կարծիք ունեն։ Եվ այդ գները, որ բարձրացավ, դա ինչին է հանգեցնելու։ Ամերիկայի դեմ զանգվածաբար պայքարելու, որ ես ինչ էր քո արածը։ Վենեսուելայում վերահսկողություն սահմանեցիր, Իրանում ուզեցար սահմանես չկարողացար ու կրակը գցեցիր ամբողջ աշխարհին։ Հիմա էլ արդարացնում են, որ դե այդ մարդիկ դիմել են, բա ինչ անենք։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Ալեքսեյ Պանկին Ռուսաստանը հրավիրված է բարձրագույն մակարդակով մասնակցելու մեծ 20-յակի գագաթնաժողովին, որը տեղի կունենա Մայամիում դեկտեմբերի 14-ից 15-ը, եւ սրա հետ կապված նաեւ պարզաբանել է Դոնալդ Տրամպը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Տրամպը հայտարարել է, որ կողմ է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ ուղիղ շփումների պահպանմանը։ Խոսելով դեկտեմբերին ԱՄՆ-ում կայանալիք մեծ 20-յակի գագաթնաժողովին ռուսաստանյան առաջնորդին հրավիրելու հնարավորության մասին, ամերիկյան առաջնորդը հայտարարել է, որ անհրաժեշտ է համարում խոսել բոլորի հետ։ Ես այն տղաներից չեմ, ովքեր հայտարարել են, թե չեն խոսի նրա հետ, քանի որ պատերազմ է գնում։ Ես կողմ եմ խոսելու, նշել է Տրամպը։ Միևնույն ժամանակ Տրամպը հավելել է, որ ԱՄՆ շարունակում է աշխատանքը ուկրաինական ճգնաժամի կարգավորման ուղղությամբ։ Եվ տեսնում եք, որ այս հարցում այնուամենայնիվ չի կարողանում Դոնալդ Տրամպը հաշտվի այդ մտքի հետ, որ միակ ճանապարհը նա է, որ Ռուսաստանին տանեց պարտության։ Այն ինչով, որ ինքը չի կարողանում Իրանին հաղթել, դրանով եթե օգնի Ուկրաինային, Ուկրաինան Ռուսաստանին իր տեղը ցույց կտա։ Անկամ առանց դրա է ցույց տալի։ Բա պատկերացրեք, որ Ուկրաինային օգնեիք։ Իսկ օգնելով Ուկրաինային դուք օգնում եք համաշխարհային նոր իրավիճակին, որովհետև այդ դեպքում Ռուսաստանին հետ մղելը ասեցինք, թե ինչ տեղի կունենա։ Բրիտանիայի թագավոր Չարլզ III-ի կրտսեր որդին արքայազն Հարին ժամանել է Կիև, սա երեկ էր, այս մասին ժամանելով Կիև Հարին ասել է, որ հաճելի է կրկին լինել Ուկրաինայում, արքայազը հայտնել է, որ ցանկանում է հիշեցնել մարդկանց իր հայրենիքում եւ ամբողջ աշխարհում, թե ինչի հետ է ստիպված առերեսվել Ուկրաինան, ինչպես նաեւ աջակցել այն մարդկանց ու գործընկերներին, ովքեր ամեն ժամ, ամեն օր արտակարգ աշխատանք են կատարում անհավանական դժվար պայմաններում։ Այո, սա ոգևորող է, մենք գիտենք, որ Բրիտանիայի կառավարությունը ինչ հետևողականորեն է աջակցում Ուկրաինային, իսկ հիմա արքայական ընտանիքի ներկայացուցիչը գնում է եւ իր վերաբերմունքն է արտահայտում այդ ամեն ինչի նկատմամբ։ Թայվանի կառավարությունը Միացյալ Նահանգների հետ կնքել է սպառազինության ձեռքբերման 6 խոշոր համաձայնագիր, որոնց ընդհանուր արժեքը գերազանցում է 6.6 միլիարդ դոլարը։ Գործարքների վերջնականացումը հնարավոր է դարձել այն բանից հետո, երբ Վաշինգտոնը համաձայնել է Թայբեյին տրամադրել վճարումների հետաձգման հնարավորություն։
Այսինքն արտոնյալ ռեժիմը տվել, որպեսզի այդ զենքը առնեն։ Թայվանի նախագահ Լայ Ցինդեն անդրադառնալով ստեղծված իրավիճակին ընդգծել է, որ 2026 թվականը վճռորոշ է լինելու երկրի համար, եւ Չինաստանի հաջող ճնշումների ֆոնին Թայվանը պետք է պատրաստ լինի վատթարագույն սցենարներին, միաժամանակ ամրապնդելով սեփական ինքնիշխանությունն ու պաշտպանական պատնեշները։ Իհարկե Միացյալ Նահանգները հասկանում է, թե ինչ կկործնի, եթե Թայվանը կործնի, դա կլինի խայտառակություն, ինչ նավթի մասին է խոսքը։ Առաջավոր տեխնոլոգիաների ու չիպերի հետ կապված այնպիսի կախվածություն ունի Միացյալ Նահանգները Թայվանից, եւ որ դա անգավ Չինաստանի ձեռքը, նոր կհասկանա, թե ինչ փաստի առաջ կանգնեց։ Դա հասկանալով նաև հիմա փորձում է օգնել Թայվանին, բայց նաև խնդիր է, ինքը ինտերեսով է գնալու Սի Ցզինպինի հետ խոսելու, ոնց է փորձելու հարցերը կարգավորել, դա էլ բավական լուրջ խնդիր է առաջացնելու Միացյալ Նահանգների համար, բավական ծանր հանդիպում է սպասվում, մանավանդ իրանական հարցը կարգավորված չի։ Եվրամիությունը պաշտոնապես հաստատել է Ուկրաինայի 90 միլիարդ եվրոյի վարկի տրամադրումը, ինչպես նաև Ռուսաստանի դեմ նոր 20-րդ պատժամիջոցների փաթեթը։ Իհարկե դեռ դա չհայտարարած արդեն Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը հայտնել է, Եվրամիության առաջնորդներն իրականում շարժվում են առաջ դեպի Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 21-րդ փաթեթը։ Սա վկայում է այն մասին, որ Եվրամիության համար Ուկրաինան ավելի թանկ է, քան Ռուսաստանի համար, եւ որ Մոսկվան չի կարողանա սպասել, մինչեւ Բրյուսելը թուլանա։ Եվ ինչպես տեսնում եք, այս հարցում Եվրամիության հետևողականությունը ինչքան կարևոր է, եւ մենք էլ ճիշտ կողմնորոշվելու շատ լուրջ խնդիրներ ունենք, եւ մենք աշխարհաքաղաքական կողմնորոշվելու առումով բառացիորեն փաստի առաջ են կանգնել, որտեղ այդ խաչմերուկը, ինչպես տեսնում եք, չի գործում, որովհետև շահերի ընդհանրություն չկա այդ սլակների ուղղությամբ։ Եվ դա նշանակում է ոչ ռեգիոնալ քաղաքականություն ես կարող վարել, որովհետև ռեգիոն ես մտցնում Ռուսաստանին, ռեգիոն ես ուզում մտցնել Միացյալ Նահանգներին, եւ դա հակասություն կա նաեւ Իրանի հետ այդ ռեգիոն մտցնելը։ Չի լինում, դա չի ստացվում։ Սսկվել մի կողմ քաշվել, գնալ Հայաստանի ներքին օրակարգով շարժվել, դա ընդհանրապես նրա համար է արվում, որ մարդկանց պարզապես ասելիք չունեն։ Դե ինչ տեղի կունենա, կասեն դե ժողովուրդ ջան, դե մենք ինչ անենք, մեզանից ինչով էր կախված որ։ Սա է հարցը ժողովուրդ ջան, բայց ինչքան էլ իրանք չհետևեն դրան, մենք պետք է այդ ամեն ինչին հետևենք, մատներս պահենք աշխարհաքաղաքական զարգացումների զարկերակին։ Դե ինչ, այսօր այսքանը, դիտեք եւ դատեք ինքներդ։ Շնորհակալություն։